Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, դես եմ ներկայացնում Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության այս շփմատված ծրագիրը։ Փետրվարի 28-ին Արցանց հարթակում կայացավ Արևմտյան Հայաստանի Ազգային Ժողովի 3-րդ գումարման հերթական նիստը։ Նիստի բացումը կատարեց եւ օրակարգային թեմաներով հանդես եկավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ պարոն Արմենակ Աբราհամյանը։ Օրակարգի հարցերին անդրադարձավ Ազգային Ժողովի նախագահ ներկայացնելով օրենքի նախագծեր, ծրագրեր, ձեկույցներ գրելու ընթացակարգը։ Քննարկվեց նաև Միսակ Մանուշյանի Աջյունի վերահսկողակարման աուդիտորգակի համաշխարհակալական նամակ գրելու հարցը Ֆրանսիայի կառավարությանը, խորհրդարանին եւ սենատին։ Ադգամավորներն առաջարկեցին հանդադարնալ բոլոր նրանց, ովքեր ո՛վ իրենց կյանքը զոհել են հանուն Հայաստան աշխարհի։ Նշենք, որ այս շափած տեղի ունեցավ NAEV կարևոր հիշարժան իրադարձություն՝ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը։ Զորավար Անդանի Կոզանյանիցն ընդդян 159-րդ ամյակի կապակցությամբ հարգանքի տուրք մատուցե՞, մատուցեց Եռաբլուր զինվորական պանթեոնում։ Նշանավոր զորավարին հարգանքին տուրք մատուցելու էին գնացել Արևմտյան Հայաստանի Ազգային Ժողովի նախագահատի Գիննելի Հարությունյանը, փոխվարչապետ Արման Հակոբյանը եւ այլ բարձրաստիճան այրեր։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը՝ Զորավար Անդրանիկի շիրիմին խոնարհեց Արևմտյան Հայաստանի դրոշը։ Այդ պիսով հարգանքի տուրք մատուցելով մեծ հայդุกապետի հիշատակին։ Նշենք, որ Անդրանիկ Օզանյանի ծննդյան օրը Արևմտյան Հայաստանի դրոշը པարքեվա դրվեց Վահագն Զորուցյան Ռազմի Աստված Ոսկեամետ զորանշանով Վահագն Ռազմահայրենասիրական բար, բարեգործական հայկական ազգագրության կազմակերպության կողմից։ Իսկ Արևմտյան Հայաստանի կառավարությունը ստացավ պատվոգիր, որը շնորհեց Արձիվ 30 Արարատ ռազմահային-ազիրական հասարակական կազմակերպությունը։ Լույս է տեսել Western Armenia ամսագիրի 17-րդ համարը։ Նոր համարում տեղ են գտել հոդվածներ նվիրված Արևմտյան Հայաստանի հայրերի հartsին, աշխարում հայ ինքնության կառուցվածքին։ Պաշտոն առմենիա ամսագրի 17-րդ համարում կարող եք կարդալ հոդվածներ՝ նվիրված Միսակ եւ Մելինե Մանաշաների աջունների ամփոփման արարողությանը։ 17-րդ համարում՝ «Կա ցավալուն» հոդված. Արցախյան հարցը Սան Ռեմոյի համաժողովում Վերնագրով։ Արկայն ամսագրի հայերեն, անգլերեն եւ ֆրանսերեն տարբերակները Արցախի Մշակութային Ժառանգության Պաշտպանության Պետական Խորհուրդն ահազանգում է հర్చական վանդալիզմի մասին, որը իրականացնում են ադրբեջանցիները Ստեփանակերտում։ Ադրբեջանն ապամոնտաժել է Ստեփանակերտում գտնվող Շարլազնավուրի հուշարձանը, որը կանգնեցվել է Անվանի Եկչի հարյուրամյակի կապակցությամբ 2022 թվականին։ Ցավալի է, ական փաստ, որ ադրբեջանցիները դեռևս շարունակում են իրենց ագրեսիվ վանդալիզմը իրականացնել Ստեփանակերտում, կերծելով հայկական դրբեջան մշակութային արժեքները։ Ֆրանսիայում ողարկվել են նامہկանիշներ Նվիրված Շարլ Լազնավորին եւ Միսակ Մանուշյանին։ Ֆրանսական Ֆիլապոսը չորս նامہկանիշներից բաղկացած ժողովածու է հրատարակել Նվիրված դիմադրության հերոս Միսակ Մանուշյանին եւ լեգենդար երկից Շարլ Լազնավորին։ Նامہկանիշները հանձնվել են Ֆրանսիայում Հայաստանի դեսպան Հազմիկ Տոլմաջանի, Սենատի փոխնախագահ Պիեր Ուզուայլասի Ֆրանսիայի, Եվրոպայի եւ Արտաքին գործերի նախարարության Մայիս համակային Եվրոպայի դնորեն փրիս ռոկֆյերի շarl լազնավորի ворթու միշը ազնավորի եւ միศัก մանուշյանի զարմուհի քաթիա գիրակոսյանի ներկայությամբ հարգելի հայրենակիցներ դեզ ներկայացրեցի արևմտյան հայաստանի հանրապետության կարավարության այս շափատված ծրագիրը